Դեմենք բոլորս էլ գիտենք ոնց պետք է ավարտվի, բայց դե ամեն դեպքում տեսնենք։ Այս ջենթլմենության պահերը։ Որպես ջենթլմեն պետքա դուք զիջեք։ Դուք էլ հանկարծ չջացեք ջենթլմենից։ Իսկ մենք բարձր ծափարում ենք այս ընթացքում։ Բայց հաշվենք երևի։ 1-2-3 հաշվում ենք։ Այո, 1-2-3 ենք հաշվում։ Այս պատմական Նիվարկյան կտակ։ Հա, Նիվարկյան։ Լավ։ Ահա։ Դե մրցավար լինելու է թե չի։ Ահա, ես եմ։ Դուք կանոնները գիտեք։ Կանոնները։ Դուք հիմա պետք է ասես դնեք ձեռքը, ֆիքսեք, որ մենք խաղով չանենք։ Հաշել չի կարելի։ Բայց ոնց է լուրջ էս տրամադրված։ Մենք դեպքում մրցի։ Նազիկ ջան։ Ոչինչ, ես ու չանենք ես կողմից, եթե պետք լինի կօգնենք։ Չէ, կարիք չկա։ Ահա։ Ես շատ ուժեղ եմ։ Բայց ես ձեռքս բարձրացնում եմ։ Եվ կխնդրեմ ուշադրությունը եւ այստեղ եւ էկրանին 1 2 3 Բարոս դերվես բանկա բրոդերկա Ջադիր Նաժասեղբի սեղբի ապրես ախտանակ ապրես Նաժա բրավո շատ լավ էր